Եթե ձեր աշխատավարձը չի գերազանցում 120 000 ՀՀ դրամը, ապա գործատուն կարող է պահումներ կատարել հետևյալ չափով։ Եկամտային հարկի մասին ՀՀ օրենքի 10-րդ հոդվածի համաձայն եկամտային հարկը կազմում է 24.4%, այսինքն 120 000 ՀՀ դրամի դեպքում եկամտային հարկը չի կարող գերազանցել 29 000 ՀՀ դրամ։ Իսկ եթե դուք ծնվել եք 1974 թվականի հունվարի 1-ին կամ դրանից հետո եւ հանդիսանում եք սոցիալական վճարով կուտակային կենսաթոշակների մասին Հայաստանի Հանրապետության օրենքի 5-րդ հոդվածի իմաստով, ապա ձեր աշխատավարձը Վարձից հավելյալ պահվում է 5%, այսինքն 6000 ՀՀ դրամ։ Այսպիսով, եթե ձեր աշխատավարձը մինչև 120 000 ՀՀ դրամ է, ապա գործատուն առավելագույնը կարող է ձեզնից պահել 35 000 ՀՀ դրամ, իսկ ձեզ որպես մաքուր աշխատավարձ վճարելու է մնացած 85 000 ՀՀ դրամը։